Շնորհակալություն։ Երեք Ադրբեջանի նախագահը հանդես է եկել ընդարձակ ելույթով, մինչ այսօր թերևս ամենաանկեղծ խոսքն էր, որ լսում էինք նրանից։ Ըստ էության նա խոստանում է ջարդել բոլոր բարձրացվող գլուխները, որոնք կմտածեն ռևանշի մասին։ Նա հայտարարել է, որ այսքան տարի բանակցությունները վարել մի նպատակով, որպեսզի անհրաժեշտ սպառազինություն կարողանա ձեռք բերել և տնտեսությունը կարողանա վերականգնել և վրեժը լուծել հայերից։ Անցյալ շաբաթ հայ գերիների հետ տեղի ունեցած սկանդալային պատմությունը թերևս այլևս կասկած չի թողնում, որ գերեվարված հայ զինծառայողներն իրականում պատանդներ են ռուս-թուրքական տանդեմի ձեռքին։ Մոսկվան չի կարողանում կատարել 2009 թվականի 2020 թվականի նոյեմբերի 9-ին ձեռքբերված համաձայնագիր հայտարարությամբ իր միջնորդի խաղաղապահ դերը։ Այդ հայտարարությամբ Ռուսաստանը պետք է երաշխավորեր գերեվարված մեր հայրենակիցների վերադարձը հայրենիք։ Մոսկվան, ոչ թե Պեկինը, Վաշինգտոնը, Փարիզը և Լոնդոնը պետք է իրականացնի այդ հանձնառությունը, և մենք ակնհայտորեն տեսնում ենք, որ Հայաստանը, որը հայտնվել է ռուս-թուրքական ակցիայի մեջ, անընդունակ է միայնակ լուծել այս հարցը։ Մինչդեռ Հայաստանն ու Արցախը քննարկում են բացառապես սոցիալ տնտեսական հարցեր, անվտանգության ամբողջ համալիր հարցերը վերապահելով Ռուսաստանին, որը անընդունակ է ըստ էության ապահովել մեր հայրենիքի արցախյան հատվածի և Հայաստանի անվտանգությունը։ Կարծում եմ այս իրավիճակում Հայաստանը անհապաղ պետք է հայտարարի, որ դադարեցնում է բոլոր տեսակի քաղաքական բանակցությունները և քննարկումները, մինչև ամենավերջին գերեվարված մեր հայրենակցի վերադարձը մենք կկարողանանք ապահովել հայրենիք։ Մենք հասկանում ենք, որ Ալիևը գերիների հարցը առաջիկայում օգտագործելու է նաև նախընտրական այս թեժ ժամանակահատվածում իր համար, այսպես նախընտրելի քաղաքական թեժ մտնոլորտ ապահովելու համար մեր երկրում։ Դրանից էլ օգտվելու են մեր երկրի ներքին թշնամիները, և մենք տեսնում ենք, թե ինչպես են նրանք ծափահարում այս իրավիճակին։ Պարոն Բաբաջան, ժամանակը սպառվել է։ Մեկ նախադասությամբ։ Ես կարծում եմ, Հայաստանը պետք է օր առաջ վերագտնի զինքը, չվախենա ռևանշի, մտքի, կարողությունների, տնտեսական հզորությունների, ռազմավարական կարողությունների, աշխարհաքաղաքական նոր կողմնորոշումների ռևանշի մասին մտածել և ինքզինքը վերագտնել ու նոր գործընկերների աջակցությամբ կարողանալ իմի բերել ներքին ուժերը և դիմադրելու կարողությունները։ Շնորհակալություն։